Բարի երեկոք, եթերում առաջին վրացական գլխավոր թողարկումն է, ես Քրիստինե Մելքոնյանն եմ։ Առաջիկա օրերի ընթացքում առաջարկում եմ դիտել։ Վճռական պայքար կոռուպցիայի դեմ տեսանելի ու շոշափելի արդյունքներով կառավարության ղեկավարը համագործակցության կոչ է անում նաև քաղաքացիական հասարակության ներկայացուցիչներին։ Բարձրացնել քրեական արդարադատության համակարգի արդյունավետությունն ու լուծել այսօր առկա մի շարք խնդիրներ։ Փոփոխություններ քրեական օրենսգրքում, թե նոր քրեական օրենսգիրք։ Ինչ է նախատեսում օրենսդրի ներկայացված նախագիծը։ Սենդի փոթորկի զոհերի թիվը շարունակում է աճել, աղետի գոտում 100-ավոր տներ դեռևս ջրի մեջ են, իսկ արևելյան ափի 6 միլիոն բնակիչ զրկված է հոսանքից։ Փակեք կուսաթաղանթների թեման, մասնագետներն ասում են, սեռական առողջության ոլորտում հասարակական քննարկման թեմա պետք է դարձնել սեռական կրթության հարցը։ Եվ հայ առաքելական եկեղեցին զգուշացնում է՝ մի տրվեք նոր աղանդի, դրա գլխավոր խայծը հաշմանդամներին օգնելն է։ Նախ պաշտոնական մեկ լուրդ նախագահ Սարգսյանին այսօր հավատարմագրերն է հանձնել Հայաստանում Հունաստանի նորանշանակ արտակարգ և լիազոր դեսպան Իոաննիս Տաղիսը։ Նախագահը շնորհավորել է դեսպանին մեր երկրում դիվանագիտական առաքելությունը սկսելու կապակցությամբ և հույս հայտնել, որ իր ակտիվ գործունեությամբ նա նշանակալի ներդրում կունենա երկու բարեկամ ժողովուրդների ու պետությունների միջև հարաբերությունների առավել ամրապնդման գործում։ Սեր Սարգսյանն ընդգծել է, որ հայ-հունական հարաբերությունները հիմնված են դարավոր ու պատմականորեն ձևավորված ավանդույթների վրա, և Հայաստանը շահագրգռված է այդ հարաբերությունների պահպանմամբ ու զարգացմամբ։ Դեսպան Տաղիսը վստահեցրել է, որ ջանք չի խնայի լավագույնս ծառայելու և իր կարողությունները ի սպաս դնելու հանուն հայ և հույն ժողովուրդների բարեկամության, երկու պետությունների միջև կապերի առավել ամրապնդման։ Դեսպանը նշել է, որ 2011-ին նախագահ Սերժ Սարգսյանի պետական այցը Հունաստան վերահաստատեց երկու երկրների ջերմ հարաբերություններն ու ամենատարբեր ոլորտներում փոխգործակցությունը զարգացնելու կողմերի պատրաստակամությունը։ Կառավարությունը մի քանի ուղղությամբ պայքարում է կոռուպցիայի դեմ, գործողությունները լինելու են վճռական, տեսանելի ու շոշափելի արդյունքներով։ Գործադիրի այսօրվա նիստում մինչև օրակարգին անցնելը վարչապետը տեղեկացրել է, որ հարցի մասին զրույց է ունեցել պետության ղեկավարի հետ։ Նախագահ Սարգսյանը նշել է, որ կաշառակերության և կոռուպցիայի մյուս տարատեսակների դեմ պայքարի ընթացքը իրեն չի բավարարում։ Վարչապետն էլ պատրաստվում է կոռուպցիայի դեմ պայքարի խորհրդին նիստ հրավիրել, որին կմասնակցեն նաև քաղաքացիական հասարակության ներկայացուցիչները։ Կառավարության այսօրվա նիստի մանրամասները Արմինե Պետրոսյանի ռեպորտաժում։ Հանրապետության նախագահը վճռական ընդհուպ մինչև վիրահատական միջամտություն է պահանջում կոռուպցիայի դեմ պայքարում։ Միայն այս դեպքում պայքարի արդյունքը կլինի շոշափելի և տեսանելի։ Երկրի ղեկավարը կոռուպցիայի դեմ պայքարն ուժեղացնելու վերաբերյալ զրուցել է վարչապետի հետ։ Կոռուպցիայի դեմ պայքարի արդյունավետությունը չի բավարարում երկրի ղեկավարին։ Վաղը ես հրավիրել եմ կոռուպցիայի դեմ պայքարի խորհրդի նիստ, որպեսզի մենք ունենանք այս բնագավառում հաջողություն, կարծում եմ, որ անհրաժեշտ է էապես ուժեղացնել համագործակցությունը քաղաքացիական հասարակության հետ։ Դրա համար, հարգելի գործընկերներ, խնդրում եմ ձեզ ներկայացնեք Դավիթ Սարգսյանին առաջարկություններ այն մասով, թե որ հասարակական կազմակերպությունների հետ եք դուք համագործակցում այս բնագավառում, որպեսզի նրանց նույնպես դարձնենք մասնակից այս քննարկումների։ Կաբինետի անդամներին վարչապետն առաջարկեց քննարկումներին մասնակից դարձնել հասարակական կառույցների, ընդդիմադիր կուսակցությունների և միջազգային կառույցների ներկայացուցիչների։ Կրթության և գիտության նախարարը ներկայացրեց իր ղեկավարած ոլորտի հարկային պարտավորությունների կատարման և տնտեսական աճի ներուժի մասին հաշվետվություն։ Բուհերի 12-ը խոշոր հարկատուներ են, մշտապես տեղ են զբաղեցնում Հայաստանի 100 խոշորագույն հարկ վճարողների ցանկում։ Առաջին 8 ամիսներին բարձրագույն կրթության համակարգը 15% աճ է ունեցել։ Օկտոբերի 8-ի դրությամբ համակարգի գերավճարը կազմում է 3 միլիարդ 307 միլիոն դրամ, ապարքը 11 միլիոն դրամ։ Կրթության ոլորտում գործող կազմակերպություններից հիմնական հարկ վճարող կազմակերպությունների կողմից առաջին կիսամյակում վճարվել է 4 միլիարդ 916 միլիոն դրամ։ Նախարարն ասաց, որ կմեծացնեն մատուցվող ծառայությունների ծավալը, բուհերի ձեռնակատիրական գործունեություն իրականացնելու հնարավորությունները կբարելավեն որակը։ Հարցը մանրակրկիտ քննարկվել էր նախարարական կոմիտեի նիստում, լսվել նաև պետեկամուտների կոմիտեի զեկույցը, արձանագրվել մի շարք խնդիրներ։ Սա շատ օգտակար վարժություն էր և պարոն Աշոտյանի համար, և պետական եկամուտների կոմիտեի համար, որպեսզի մենք գտնենք այն բանաձևը, թե ինչպես պետք է համագործակցենք բոլորս միասին, որպեսզի բացահայտենք պոտենցիալը մեր, որ առկա է ճյուղերի։
Իր ոլորտի տնտեսական ներուժի մասին հաջորդը զեկուցելու է էներգետիկայի և բնական պաշարների նախարարը։ Արդարադատության նախարարությանը կառավարությունը հատկացրել է 500 միլիոն դրամ, արմավիր քրեակատարողական հիմնարկի 400 ազատազրկվածների համար նոր մասնաշենք է կառուցվելու, մասնաշենքի շահագործմամբ կթեթևացվի ազատազրկման վայրերի գերբեռնվածությունը, նոր հիմնարկը պահպանության ծառայություն չի ունենալու։ Սա հնարավորություն է տալիս կադրերի կրճատման արդյունքում առավել արդյունավետ օգտագործել։ Տեխնիկական հագեցվածությունը հնարավորություն է տալիս հիմնարկներում առկա տասնյակ իրավախախտումները կանխել, որտեղ ենթադրվում է, որ այս քրեակատարողական հիմնարկում 90-95% տեսաձայնագրվելու է։ Շինարարության ավարտից հետո ամերիկացի գործընկերները խոստացել են տեխնիկական աջակցություն ցուցաբերել, տրամադրել սարքավորումներ, շենքը շահագործման կհանձնվի եկող տարվա երկրորդ կեսին։ Արմինե Պետրոսյան, Տիգրան Բաբայան, Առաջին լրատվական։ Եկող տարվա ֆինանսական գլխավոր փաստաթղթում սոցիալական ծախսերի համար նախատեսվել է 303 միլիարդ 206 միլիոն դրամ։ Ոլորտի գլխավոր պետական ծրագրերը կշարունակվեն նաև 2013-ին։ Պետությունը կշարունակի նաև նախկինում խնայբանկերում ներդրված դրամական ավանդների փոխհատուցման ծրագիրը, հատկացնելով 1 միլիարդ 700 միլիոն դրամ։ Առողջապահական համակարգի հաջորդ տարվա ծախսերը կկազմեն 70.3 միլիարդ դրամ, որը մոտ 5 միլիարդով ավելի է, քան 2012-ին։ Առողջապահության նախարարը պատգամավորներին ներկայացնելով հաջորդ տարվա ծրագրային քաղաքականությունը նշել է, որ 2013-ին նախատեսված է իրականացնել 50 առողջապահական ծրագիր։ Ըստ նախարար Դումանյանի, 2013-ին առողջապահական հիմնական թիրախը շարունակելու է մնալ ուժօգնության առաջնային օղակի զարգացումը, ինչի համար կծախսվի 24 միլիարդ դրամ։ Ինչ վերաբերում է դեղերի շուկայում վերջերս արձանագրված չարաշահումներին ու բացահայտումներին, ապա նախարարի խոսքով կառավարությունը շուտով ազգային ժողով կուղարկի օրենքի նախագիծ, որով ոչ միայն կլուծվեն գնագոյացման խնդիրները, այլև ավելի խիստ պատասխանատվություն ու տուգանք կնախատեսվի կեղծ ու ժամկետանց դեղորայքի վաճառքի համար։ Մենք առաջարկում ենք, որ յուրաքանչյուր, ուրեմն դեղի համար, տուփի համար սահմանվի 200-ապատիկ չափով տուգանք, հիմա նախագիծը մենք շուտով կներկայացնենք ազգային ժողով, դրանով իսկ մենք ցանկանում ենք ուրեմն խիստ միջոցներ ձեռնարկել, որպեսզի նման ժամկետանց կամ դեղ դեղորայք չհայտնվեն դեղատնային ցանցում։ Հոկտեմբերի 29-ին իրավապահ համակարգի ներկայացուցիչների մասնակցությամբ խորհրդակցության ընթացքում երկրի ղեկավարը կոշտ գնահատականներ տվեց համակարգի գործունեության որոշ դրսևորումների։ Նախորդին էլ երկրի ղեկավարը մի շարք հանձնարարականներ ստորագրեց, որոնք կոչված են առավել արդյունավետ դարձնել համակարգի գործունեությունը։ Ստեղծվել էր աշխատանքային խումբ, որի գործունեության նպատակը բարձրաձայնված խնդիրների համար նախագահի հանձնարարականների հիման վրա համալիր լուծումներ մշակելն էր։ Աշխատանքային խմբի ղեկավարն այսօր հանդիպել է լրագրողների հետ և ներկայացրել արդեն իսկ կատարված աշխատանքը։ Եվ այսպես, Հայաստանը կունենա նոր քրեական օրենսգիրք։ Գործողն ընդունվել է 1998-ին, կիրառվել 99-ի հունվարից։ Նախագիծը մշակող աշխատանքային խմբի ղեկավարն այսօր ներկայացրել է նոր օրենսգրքի հիմնական փոփոխություններն ու նպատակները։ Նախ հանրային ու մասնավոր շահերի հավասարակշիռ պաշտպանության իրականացումը, դատարանի դերի ու ազդեցության ուժեղացումը, քրեադատավարական ոլորտ ներգրավված անձի իրավունքների պաշտպանության ամրապնդումը։ Նաև խնդիր է դրված կարգավորել քննությունը վարող պաշտոնական մարմինների կարգավիճակին վերաբերող հարցերը, նրանց լիազորությունների տարանջատումն ու սահմանումը։ Քրեական գործերի նախաքննության վիճակի վերաբերյալ օրերս նախագահի աշխատակազմից ստացված վերլուծությունը խմբի ղեկավարի խոսքով համալիր փաստաթուղթ է և համադրման արդյունքում կառաջանան նախագծում արդեն առաջարկված լուծումների վերանայման հարցեր։ Աշխատանքային խմբի ղեկավարը շեշտում է, սա ոչ թե գործողի փոփոխություն է, այլ նոր քրեական օրենսգիրք։ Մասնավորապես նախագիծը միտված է քրեական գործերի քննության ընթացքում ապահովել հանրային և մասնավոր շահերի հավասարակշռված պաշտպանություն, ուժեղացնել այս ոլորտում դատական իշխանության և դատարանի դերն ու ազդեցությունը, ամրապնդել անձի քրեադատավարական պաշտպանության, այդ թվում ազատության, արդար դատաքննության և այլ հիմնարար իրավունքների իրացման մեխանիզմները։ Առանձնակի ուշադրություն է հատկացվել քննություն իրականացնող պաշտոնատար անձանց, քննիչ, դատախազ, դատավոր, կարգավիճակի, նրանց լիազորությունների տարանջատման և ծավալի հարցերին։ Այս առումով առաջնային նպատակը հանրության առջև նշված անձանց պատասխանատվության շրջանակի հստակեցումն է ու նրանց հաշվետվողականության ապահովումը։ 2 օր առաջ աշխատանքային խումբը Հայաստանի նախագահի աշխատակազմից ստացել է քրեական գործերով իրականացվող նախաքննության վիճակին վերաբերող վերլուծություն, որը խմբի ղեկավարի խոսքով բավական ուշագրավ տեղեկատվություն է պարունակում գործնական խնդիրների վերաբերյալ։
Այն հիմնված է պրակտիկ տվյալների ամփոփման վրա, բացահայտում է նախաքննության ընդհանուր կամ տիպական խնդիրները և ունի ընդգծված հակակոռուպցիոն բնույթ։ Համալիր այդ փաստաթղթի և նախագծում արդեն առաջարկված լուծումների համադրման արդյունքում կառաջանան վերանայման հարցեր։ Մասնավորապես նորից քննարկման անհրաժեշտություն կունենա դատախազ քննիչ-քննչական բաժնի պետ այս երկկողմ հարաբերությունների հարցը նախաքննության ընթացքում նախագծի մշակման ընթացքում այս հարցերը բազմաթիվ անգամ քննարկվել են եւ շահագրգիռ կառույցների ներկայացուցիչների հետ եւ հանձնաժողովում եւ դրանք միշտ եղել են ոչ մի նշանակ անկալման եւ վիճելի։ Որքան էլ կարևորվի դատակնության դերը, նախաքննությունն է մնում քրեական արդարադատության առանցքային փուլերից մեկը, որի ընթացքում պետք է ձեռնարկվեն անհրաժեշտ միջոցները հնարավոր ոտնձգություններից կամ չարաշահումներից անձի իրավունքներն առավելագույն պաշտպանելու համար։ Այդ առումով աշխատանքային խմբի ղեկավարը կարծում է, որ նախագահի աշխատակազմի կողմից տրամադրված նյութը ինքնին ելակետային նոր ինֆորմացիա է, ով կարող է ցույց տալ գործը վարող քննիչին, այսօր և նրա ղեկավարը, և հսկող դատախազը։ Հիշալ վերլուծությունը փաստում է, որ նախաքննության ընթացքում տարբեր սուբյեկտների զսման ու հակակշռման մեխանիզմը ըստ էության չի գործում, կամ էլ կրում է ձևական բնույթ։ Նախագիծը գնացել է մեկ այլ ճանապարհով և փորձել է բալանսավորել այս սուբյեկտների հարաբերակցությունը, ասելով, որ պետք է սուբյեկտների լիազորությունի տարանջատման հիմքում դրված լինեն նրանց գործառույթները։ Այսինքն, քննիչը կատարում է քննություն, դատախազը հսկում է դրա նկատմամբ։ Հետևաբար այդ հսկողությունը պետք է լինի այսպես կոչված post-factum հսկողություն։ Նա չպետք է ուղղորդող բնույթ կրի քննիչի համար։ Քննիչը կատարում է քննություն, դրա արդյունքները որոշակի փուլում դատախազի կողմից ստուգվում են դրանց օրինականությունը և դրա հիման վրա նոր կարող են տրվել հանձնարարություն։ Նոր օրենսգրքի նախագծի մշակմանը մասնակցել են Գերմանական ու ԵԱՀԿ-ի փորձագետներ։ Հեղինակները չեն սևեռվել որևէ կոնկրետ երկրի փորձի վրա, այլ ձգտել են տեղայնացնել միջազգային պրակտիկայում և մեր կարգի երկրներում կիրառվող գործիքները։ Արթուր Գրիգորյան, Արմեն Անդրեասյան, Առաջին դրատվական։ Այժմ միջազգային լրահոսից վերջին տվյալներով Սենդի Փոթորիկի զոհերի թիվը Միացյալ Նահանգներում անցնում է 80-ից, չի բացառվում նաև, որ այդ թիվը ավելանա։ Միայն Նյու Յորքում տարերքին զոհ է գնացել 42 մարդ, բոլորից շատ ծովամրրիկից տուժել են Նյու Յորքն ու քաղաքն ու նահանգը, Մերիլենդ և Նյու Ջերսի նահանգները։ Աղետի գոտում հարյուրավոր տներ դեռևս ջրի մեջ են, իսկ արևելյան ափի 8 միլիոն բնակից զրկված է հոսանքից։ Միացյալ Նահանգների նախագահ Բարակ Օբաման այցելել է Նյու Ջերսի և հանդիպել Փոթորկի տուժածներին, իսկ նահանգի իշխանությունների հետ քննարկել աղետի հետևանքների վերացման հարցերը։ Երկրին պատուհասած բնական աղետի Սենդի ավերիչ Փոթորկի կապակցությամբ նախագահ Սարգսյանը ցավակցական հերագիր է հղել Միացյալ Նահանգների նախագահ Բարակ Օբամային։ Հերագնում մասնավորապես ասված է, մեջբերում եմ։ Խորապես ցծված ենք ամերիկյան մարտամակը պատուհասած Սենդի ավերիչ Փոթորկի հետևանքներից, որը խլեց տասնյակ անմեղ կյանքեր ու պատճառեց ահռելի նյութական վնասներ։ Կիսելով ձեր և Ամերիկայի Միացյալ Նահանգների ժողովրդի վիշտն ու ցավը, բոլոր զոհվածների հարազատներին մաղթում եմ հոգու արիություն, իսկ տուժած շրջաններին շուտ ապույտ վերականգնում, նշել է հանրապետության ղեկավարը։ Սենդին նաև պատճառ դարձավ, որ ամերիկացիների ուշադրությունը մի փոքր շեղվի նախընտրական քարոզարշավից։ Հիշեցնեմ, որ Միացյալ Նահանգների նախագահի ընտրությանը մնացել են հաշված օրեր, այն նախատեսված է նոյեմբերի 6-ին։ Միջազգային լրահոսին հետևում է Մարիամ Մխիթարյանը։ Մի քանի օրից ԱՄՆ նախագահական ընտրություններն են, Սենդի Փոթորիկը մասամբ մեղմացրեց քաղաքական կրքերը, սակայն քարոզարշավը շարունակում է մնալ ամերիկացիներին հուզող գլխավոր թեմաներից մեկը։ Սոցարցումները վկայում են, որ նախագահ Բարակ Օբաման այնուամենայնիվ վայելում է ամերիկացիների կեսից ավելի համակրանքն ու վստահությունը։ Կարճ ժամանակահատվածում նույն գալափի անցկացրած հարցումների տվյալները հակասում են միմյանց։ Եթե որոշ ժամանակ առաջ ամերիկացիների 51% համոզված էր հանրապետական թեկնածուի հաղթանակում, ապա մինչև Փոթորիկը հոկտեմբերի 27-ին և 28-ին հարցումներից այլ պատկեր է ստացվել։ Պարզվել է, որ հարցվածների 54% համոզված է, որ հաղթելու է Օբաման, 34% վստահ է Միտ Ռոմնիի հաղթանակում, 11% նա դեռ կողմնորոշված չէ։ Մեքսիկական Էքսելսիոր պարբերականը իր շարունակվում Մեբանավեճը Հեյդար Ալիևի արձանի շուրջ վերնագրով հոդվածում գրում է, որ Անդրին տեղադրվել է հաշվի չառնելով Չապուլտեպեկի քաղաքային խորհրդի ղեկավարի կարծիքը։ Չապուլտեպեկի քաղաքագլուխը Ալիևին անվանել է ցեղասպան ու մարդու իրավունքները ոտնահարող բռնապետ։ Մեքսիկական մամուլը գրում է նաև, որ վերջին 9 տարիների ընթացքում Ադրբեջանի կառավարությունը լցվել է ամենուրեք Ալիևի հուշարձանների տեղադրման, նրա անունով և պատկերներով թանգարանների, շենքերի կառուցման գործին,
ինչին են ուղվում նավթային եկամուտների ստացված տասնյակ միլիարդները։ Լապասոն Բարբերական իր Ադրբեջանի բռնապետի արձանի ճակատագիրը վերնագրով հոդվածում ներկայացնում է այդ նպատակով ստեղծված խորհրդատվական հանձնաժողովի անդամ Գաբրիել Գերակաստելյանոսի որդովմունքը, Խոջալուի ենթադրյալ ցեղասպանության զոհերի հիշատակին նվիրված մեկ այլ հուշարձանի տեղադրման գաղափարի առիթով։ Կաստելյանոսը զարմանքով նշել է, թե ինչպես է խեղաթյուրվում պատմությունը, թե ինչպիսի ծայրահեղ թեթևությամբ է գործածվում ցեղասպանություն, բառը ոչ միայն այս, այլև նմանատիպ շատ այլ դեպքերում։ Աշխարհի ամենամեծ թուրքական դեսպանատան բացման արարողությանը մասնակցելու համար Գերմանիայում գտնվող Թուրքիայի վարչապետը հայտարարել է, որ Անկարան կհրաժարվի Եվրամիության անդամակցելուց, եթե մինչև 2023 թվականը չլուծվի այդ հարցը։ Գերմանիայի կանցլեր Անգելա Մերկելն ասել է, որ Թուրքիայի եվրոինտեգրմանը խոչընդոտում է Կիպրոսի խնդիրը։ Անկարան պետք է աջակցի Կիպրոսի անկախությունը, որը Եվրամիության անդամակցումը 2004 թվականից։ Ըստ Բեռլինի, Անկարայի համար այսօր գործում ունի եւս մեկ փորձություն սիրիական ճգնաժամը։ Միաժամանակ Բեռլինում չեն դադարում Էրդողանի դեմ ուղղված բողոքի ցույցերը, ակցիայի մասնակիցները, քրդերը, եզդիները, ալավիները, հայերն ու այլ ազգեր, Թուրքիայի վարչապետին մեղադրում են ազգային փոքրամասնությունների նկատմամբ իրարվող ռեպրեսիվ քաղաքականության հակասիրական ագրեսիվ գործողությունների համար։ Դերևս ուշքի չեկած բանտային սկանդալներից Վրաստանի արդեն նոր իշխանությունները հանդիպել են նոր խնդրի։ Պոտի նավահանգստի 1300 աշխատակից գործադուլ է հայտարարել պահանջելով բարձրացնել աշխատավարձը, բարելավել աշխատանքային պայմաններն ու ապահովել անվտանգությունը։ 200 աշխատողներ փակել են նավահանգստի վարչակազմի մուտք աշխատավայր։ Սա բողոքի երկրորդ ակցիան է։ Առաջին նախազգուշական գործադուլը կայացավ հոկտեմբերի 25-ին, սակայն ղեկավարությունը չի կատարել պահանջները բավարարելու խոստումը, ինչը աշխատողներին դրդել է ավելի խոշոր գործադուլի։ Նավահանգստի գլխավոր տնօրեն Ժոզեֆ Կրոուլին իր զարմանքն է հայտնել լրագրողներին։ Նա այդպես էլ չի հասկանում գործադուլի պատճառը, քանի որ ամեն տարի նավահանգստի աշխատողների աշխատավարձը հունվարին 20%-ով վարձացվում է, մինչդեռ հիմա դեռ նոյեմբերն է։ Մարիամ Խիտարյան, Առաջին Դարձվական։ Ի դեպ նշեմ, որ Փոթիում գործադուլը որևէ ազդեցություն չի ունեցել դեպի Հայաստան բեռնափոխադրումների վրա։ Առաջին դրատվականին այս մասին ասել է Հարավկովկասյան երկաթուղի ընկերության հասարակայնության հետ կապերի ծառայության ղեկավար Վահե Դավթյանը։ Նա ավելացրել է, որ նախորդ չափած տեղի ունեցած գործադուլը ևս ազդեցություն չի ունեցել։ Նշել է, որ իրենք մշտական կապի մեջ են վրացի գործընկերների հետ և հավաստիացնում են, որ այդ գործադուլն ազդեցություն չի ունենա դեպի մեր երկիր ոչ ուղևորափոխադրումների և ոչ էլ բեռնափոխադրումների վրա, ավելացրել է Վահե Դավթյանը։ Հայաստանը ՆԱՏՕ անհատական գործընկերության գործողությունների ծրագրի շրջանակում հերթական ՆԱՏՕ-ի շաբաթ միջոցառումը մեկնարկել է այսօր Գյումրիի պետական մանկավարժական ինստիտուտում։ Ուսանողների համար դասախոսություններ են կարդացել ՆԱՏՕ-ի ներկայացուցիչները, ՆԱՏՕ-ում Հայաստանի առաքելության ղեկավար Սամվել Մկրտչյանը, Հայաստանում Միացյալ Նահանգների և Մեծ Բրիտանիայի դեսպանները։ ԱՄՆ դեսպան Ջոն Հեֆերն հանդիպում է ունեցել նաև գրիկ քաղաքապետ Սամվել Բալասանյանի հետ, քննարկել համագործակցության ծրագրեր Միացյալ Նահանգների դեսպանության և Գյումրիի քաղաքապետարանի միջև։